Ողջույն բոլորին, բարի գալուստ իմ YouTube-յան ալիք, ես Օնիկն եմ։ Շարունակում ենք ճանապարհորդել Հայաստանի ողջ տարածքով, այս պահին գտնվում եմ Լոռու մարզում, եկել ենք նկարելու Լոռու բերդը։ Գնացինք։ Արդեն բերդի մոտ ենք ընկերներ, տեսեք ինչ հրաշք տեսարան է բացվում, տեսեք այս դիմացը ինչ գեղեցիկ է, նշեմ, որ բերդը եղել է անառիկ, կառուցվել է 10-րդ դարում Դավիթ անհողինի կողմից։ Հիմա գնանք արդեն ներս, ներսը նկարենք, շատ տպավորիչ է, շատ վեհ բերդ է։ Նշեմ նաև, որ Լոռու բերդը աշխատում է ամեն օր, բացի երկուշաբթի օրերից, աշխատանքային ժամերը մինչև ժամը 18:00-ն է, գալուց հաշվի առեք, որպեսզի ուշ չգաք շատ, իսկ տոմսի արժեքը 650 դրամ է։ Ընկերներ, անկեղծ ասած, բերդի տարածքը բավականին մեծ է ու շատ շքեղ է։ Այս հատվածում տեսնում եք մեծ բաղնիքն է եղել, որը բաղկացած է եղել 3 հիմնական մասերից, ունեցել է ջեռուցարան, լողարաններ և հանդերձարաններ, պատկերացնում եք, 10-րդ դարում է կառուցվել, 11-րդ դարում։ Տեսեք, շատ գեղեցիկ է ու շատ լավ պահպանվել է, անկեղծ ասած, ու եթե էլի մի փոքր պեղումներ անեն ու վերականգնեն, շատ մեծ համալիր կենտրոն կլինի սա։ Տեսեք, այստեղ խողովակների ջրատարերի տեղն է, պահպանվել է որոշ մասեր։ Անկեղծ ասած, եթե գաք այստեղ, անպայման եկեք Լոռու բերդ, ես անցյալ անգամ Լոռի գալուց չի եղել, ի դեպ կարող եք հին վլոգներս նայել, Լոռու մարզից շատ ունեն վլոգներ, տեսեք այս հատվածում նորից խողովակների մնացորդներ են, այն կողմը ենթադրում եմ եկեղեցին է, հիմա մոտենանք, տեսնենք, ի դեպ այստեղ պատերի վրա բարձրանալը արգելվում է, քանի որ ոչ լրիվ կանգուն վիճակում են գտնում, հնարավոր է որ կլուզվի, այնպես որ գաք այստեղ անկախ չբարձրանաք պատերի վրա։ Դե ինչ, մոտենանք արդեն այս կառույցին, փաստորեն սա եկեղեցի չի եղել, սա եղել է քաղաքացիական շենք, և թե ինչ նպատակների համար է այն ծառայել, հստակ չեն կարող հիմա ասել։ Միայն հայտնի է, որ շենքը 14-15-րդ դարում թուրքական տիրապետության ժամանակ ծառայել է որպես մզկիթ։ Հետագայում արդեն 18-րդ դարի վերջում Հայաստանի տարբեր շրջանից գաղթած հայերը վերածել են այն եկեղեցու, այսինքն ինքը որպես եկեղեցի ծառայել է 18-րդ դարի վերջում։ Հիմա մտնենք ներսը նկարենք, այստեղ կա որ սալերից մեկի վրա պահպանվել է հատակի նորոգման թվականը, 1901 թվականին նորոգվել, մտնենք ներսը, ու ինչ գեղեցիկ է, հենց տեսեք, ինչպես են կառուցել, այստեղ հիմա որպես սրբատեղի է ծառայում, մոմեր կան, սրբապատկերներ, բայց իրականում ինքը եղել է քաղաքացիական շենք ու շատ քիչ են սենց շենքեր եղել Հայաստանում, նույն որ պահպանվել են։ Շատ տպավորիչ է ընկերներ, եթե գաք Լոռի, անպայման գալիս եք բերդ, որ տեսնեք այս հրաշք կառույցները։ Իդեպ նշեմ, որ Լոռու բերդում շատ ուժեղ էներգետիկա կա, ես լրիվ անկեղծ եմ ասում, մենք առավոտյան ժամը երևի 7-8-ից ճանապարհներին ենք ու մինչև հիմա դեռ հաց չենք կերել, չենք հանգստացել ու բավականին հոգնած ենք, որովհետև ամբողջ օրը նկարումներ ենք արել ու եկանք այստեղ երևի արդեն 1 ժամ է այս տարածքում ենք ու լիակատար ներդաշնակություն է, որ լրիվ հանգստացել ենք ու ընդհանրապես ոչ սովածություն ենք զգում, ոչ հոգնածություն ենք զգում, շատ հիանալի է այս ամեն ինչը ու ասեմ ձեզ, եթե գաք այստեղ մոտ 2-3 ժամ կարծում եմ կարելի անցկացնել այս տարածքում, պտտվել կամ ուղղակի նստել հանգստանալ ու ցանկալի է գալ մի փոքր ուշ ժամերի, երբ որ արդեն արևը մայր է մտնում, որ գեղեցիկ տեսարան տեսնեք, ճիշտ է ժամը 6-ից տոմսակը փակ է, բայց ներս թողում են, մտնեք, պտտվեք, պահակ է լինում, այնպես որ կարծում եմ խնդիրներ չի լինի, դա էլ իմ կողմից սենց թող լինի ձեզ մի փոքր հուշում։ Հիմա իջնենք ներքևի հատվածը, այստեղ կիրճն է, ներքևից Դեբետ գետն է գնում, հիմա փորձեմ ես ձեզ ցույց տալ, որովհետև շատ գեղեցիկ է ու այստեղ նշված է, որ մոտիկ չգնալ ձորին, իհարկե ես փորձեմ շատ մոտիկ չգնալ ու խորհուրդ տամ ձեզ էլ, որ գաք շատ մոտիկ չգնալ, համենայնդեպս այն մարդիկ, ովքեր ունեն բարձրությունից ֆոբիաներ, տեսեք, հիմա այսպես անեմ, բավականին մեծ ձոր է, այդ իսկ պատճառով էլ այս բերդը, Լոռու բերդը եղել է անառիկ, որտեղ այս կողմից անհնար է բարձրանալ, իսկ մյուս կողմից տեսակ պարիսպների մեծությունը ավելի մեծ է եղել պարիսպները, հիմա, եթե չեմ սխալվում, ամբողջական չափով չեն։ Նաև նշեմ, որ սա իմ առաջին այցը չի Լոռի, էլի եմ այցելել, նախկինում ունեմ շատ-շատ հետաքրքիր վլոգներ տարբեր հատվածներից, Օձունից, Ախթալայից, Սանահինից, անպայման մտեք իմ YouTube-յան ալիքում, իջեք ներքև, հին վիդեոներից մեջ կտեսնեք, շատ-շատ հետաքրքիր վիդեոներ ունեմ, ոչ միայն Լոռից, Հայաստանի տարբեր մարզերից, գրեթե բոլոր մարզերում իրականացրել ենք նկարանումներ, կարող եք գտնել իմ YouTube-յան ալիքում, չմոռանաք բաժանորդագրվել, եթե դեռ չեք բաժանորդագրվել, զանգակի նշանը սեղմեք, որպեսզի նոր վիդեոները բաց չթողնեք, որովհետև շատ-շատ են նոր վիդեոները, գրեթե ամեն շաբաթ լինում են նաև շաբաթը 2-3 նոր վիդեոներ եմ տեղադրում, ինչպես նաև հետևեք ինձ Facebook-ում եւ կներեք, ինչպես նաև հետևեք ինձ Facebook-ում և Instagram-ում, On Travel Vlog անունով։ Տեսեք, կիրճի եզրին է գտնվում նաև փոքր բաղնիքը, մեծը արդեն ցույց տվեցի ձեզ, հիմա փորձենք սա նկարել, իդեպ ասեմ, որ զուտ իր դիրքից ելնելով, քանի որ ձորի կիրճի եզրին է եղել, ավելի հեշտ է այստեղ ջրամատակարարման խնդիրը լուծվել, փոքր բաղնիքը ևս բաղկացած է եղել ջեռուցարանի, լողարանի և հանդերձարանների բաժանմունքներից և ծածկված է եղել գմբեթներով, տեսեք, այստեղ կտեսնեք ջրերի խողովակները, իրենք այլ անուն ունեն, ես հեսա փորձեմ ձեզ ասել այդ անունը, կիսագլանաձև թաղերի համակարգ, շատ հետաքրքիր է և ջուրը այստեղ բերվել է շուրջ 5 կիլոմետր հեռավորությունից, Միսխանագետից և մոտակա աղբյուրներից։ Սա այլ ներսի հատվածը։ Եվ վստահ կարող ենք ասել, որ այստեղ գործող քաղաք է եղել ժամանակին, շատ հետաքրքիր է ու շատ տպավորիչ է, իսկ էներգետիկայի մասին չեմ խոսում, որովհետև արդեն շատ-շատ ասեցի, անկեղծ այն եզակի տեղերից է, որ խորհուրդ կտամ գաք, Լոռի գալուց անպայման պետք է գալ այստեղ, իրոք ես շատ բերդեր եմ եղել, բայց վստահ կարող եմ ասել, այս այն եզակի բերդերից է, որ իրոք արժի գալ ու տեսնել։ Մոտենանք նաև պարիսպները նկարենք, տեսենք ինչ գեղեցիկ տեսարան է բացում, երկինքը տեսեք ինչ գեղեցիկ գույների մեջ է ու ձորը շատ այսպես ինչպես նկարագրեմ չգիտեմ, շատ գեղեցիկ տեսարան է, իրականում գեղեցիկ չէ, շատ հզոր տեսարան է ես կասեի, հիմա մոտենանք ավելի մոտիկից նկարենք, այս հատվածից իհարկե այն գեղեցիկ տեսք չունի ինչ-որ դրսից, բայց այստեղից շատ լավ երևում է բերդի պարիսպների հաստությունը ինչ հաստ է եղել, տեսեք, հիմա մի փոքր էլ մոտենամ, տեսեք ես հատվածից երևում է պարիսպները, որ բավականին հաստ են ու կարծում եմ ավելի հաստ են եղել ժամանակի ընթացքում քանդվել են, այս հատվածն էլ ինչ որ պեղումներ են իրականացվել, տեսեք, բայց ենթադրում եմ որ կիսատ են մնացել եւ նաեւ ցուցաբեղ չկա թե ինչ է այստեղ եղել։ Ամենայն դեպքում շատ հետաքրքիր է, տեսեք քաղաքացիական շենքը շատ գեղեցիկ տեսարանն է այստեղից։ Դուք երկինքը տեսեք, աննկարագրելի է այսօր, շատ գեղեցիկ է։ Հարգելի լոռեցիներ, հարգելի հայրենակիցներ, եթե ինչ-որ ինֆորմացիաներ ես չտրամադրեցի այս վլոգում կապված Լոռու բերդի մասին, խնդրում եմ խիստ չդատել, կարող եք մեկնաբանությունների հատվածում գրել, որովհետև բոլորին էլ հետաքրքիր կլինի, որ կարծում եմ շատ-շատ պատմություններ կան այստեղ անքի հետ կապված, բերդի հետ կապված, ինձ անձամբ հետաքրքիր է, խնդրում եմ մեկնաբանություններում անպայման գրել, եթե կան ինչ-որ շատ հետաքրքիր պատմություններ, հաջորդ անգամ եթե բախտ վիճակվի նորից այցելել Լոռու բերդ, անպայման կանդրադառնամ եւ կներկայացնեմ նաեւ այդ տարբերակները։ Դե ինչ ասքան Լոռու բերդի մասին, հույս ունեմ հավանեցիք, ես շատ հավանեցի, անպայման կգաք, չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, սեղ մեզ զանգակի նշանը, որպեսզի բաց չթողնեք նոր վիդեոները, հետևել ինձ Facebook-ում եւ Instagram-ում։